kim բալարին դսեց, կրկին ես եմ շուշան և այսօր ես կանեմ այբումենով պրանք։ Այդ պրանքը ես շատերի մոտ եմ տեսել և որ հզի ես էլ անել, դե եթե դես հետաքրքիր է գնացինք։ Հիմա ես կզանգեմ Թիլային, իմ ընկերուհուն։ Հիմա կզանգենք Թիլային, ես այդ կան պրծած ռամար եկանք ստ Ալո։ Հա։ Բարև։ Բարև։ Գնդակ եմ խաղում։ Ինչ։ Դանդաղ եմ խաղում։ Ինչ։ Եթե դու էլ խաղաս, արի իրար հետ խաղանք։ Շուշան, ինչ ես խոսում։ Զատիկ եմ է բռնել։ Շանին զատիկ։ Է, զատիկ։ Հասկացանք, զատիկ։ Ընձուղթի ոտքի տակ էր։ Ինչ։ Թութակ եմ ուզում ունենամ։ Շուշան։ Ինքնաթիռով պապան գնացել է Լոնդոն։ Հապանի ճան է պար։ Լուսինը նա տեսել ես։ Լուսինը։ Լուսինը։ Հա։ Խիչ ես տեսել։ Ծաղիկներ ա ինձ պապան բերել։ Շնորհավոր։ Կարաս դասանես։ Հա։ Հավի ձու ենք ուտում։ Համուշ լինի։ Ժամացույցս ձվի մեջ է անգել։ Ռեկի նման աշխատում է։ Ինչի նման։ Ռեկի։ Շուշան։ Հը։ Դու ձի ես։ Ճահիճի մեջ եմ ընգել։ Մամային պրանք եմ արել եսօր։ Համ լավ ես արել, համ վատ ես արել։ Նարին է անունը սիրում ես։ Ինչի համար։ Ես աման սիրում ես։ Սուշան, դա սիրում ես։ Գիտես չէ։ Բանը, շունիկը սիվանդացել է։ Բեհայինչ։ Յա։ Որ մրսի ավելի շատ կհիվանդանա։ Ջահելամ։ Ջայլամ եմ դես։ Կարում ես այդ բան է ասկան։ Վա։ Հնգեղ ջուրը ռը է անում։ Սան հատում։ Վա, չէ։ Սալյուտ։ Ես ուզում ֆրանսերեն եմ անում։ Վայ, սալյուտ,
պատուհանից նայ։ Չերի լոլիկ եմ ուտում։ Հեյ։ Թիլա։ Պանիր ենք դեր աղպամանի մեջ, որ մուկի կգա ուտի։ Տունի տանն եմ։ Ռոպե, ռոպե, մի ռոպե, ինչ պրանք։ Պրանք չի։ Ինքը պարապում է։ Ցուցանակը տեսել ես։ Ցուցանակը տեսել ես մեր դպրոցի դիմաց։ Ուխտը թքելա վրան։ Փիղը քեզ ուտի։ Տիլա։ Շուշան։ Դու օծ ես։ Դու օծ ես։ Դու փոքրիկ իշխանի մեջ օծ ես, չէ՞ խաղում։ Օծ։ Քույրիկս եկելա։ Շուշան։ Եվ լուրջ եմ ասում, քույրիկս եկելա։ Ֆուտբոլ նայելու ենք վաղը։ Հա, գնայինք, հաճո։ Լավ, ես պրանք է։ Ինչի՞ չգիտեք, որ պրանքը։ Ասում է, չէ, պրանք չի։ Իհա, բա պրանքը ու չեմ ասի, հա, ճիշտ է, պրանքը։ Լավ, պակա։ Բայց ֆուտբոլ նայելու եք։ Լավ, լավ, փակա։ Փակա։ Դե մեր պրանքը համարում ենք ստացված, իսկ Թիլան կեսից հասկացավ, որ պրանքը է բուբենով, բայց մյուս կեսը դեռ չեր հասկացել։ Դե եթե ձեզ դուր եկավ, չենք մոռանում դնել լայք։ Ուզում եմ շատ ծիծաղալու էր իմ կարծիքով այս վիդեոն։ Դե stay tuned, կհանդիպենք շատ շուտով։ Stay tuned, adios, stay tuned.